Եթե ուղիղ Աստծո խոսքի վրա, առանց ծռելու, առանց փոխելու, ուղիղ անարատ Աստծո խոսքն ենք վերցնում, մեր մտածելակերպը փոխվում է, եւ մենք մի պահ սկսում ենք վերանայել, բայց ինչի եմ ախր ես սենց, ուրեմն մտածել կամ ինչի չեմ հավատացել կամ։ Ճիշտ է, տենց լինում է մեր հետ, ահա թե ինչի է հարկավոր ամեն անգամ լսել անարատ խոսքը։ Ինչպես մենք մտածում ենք կամ ինչ արժեքային համակարգ ունենք, մենք դրանից ելնելով ենք եզրակացություններ անում, հետևապես սպասումներն էլ տեղից է առաջանում։ Ուրեմն Աստծո խոսքը դրա պատճառով տվել է մեզ միտք, խոսք, որպեսզի փոխի մեր տրամաբանությունը, մեր ներսի եսը, որպեսզի դրա վրա առաջանա ուրեմն ուղիղ եւ շիտակ հավատքը։ Այսինքն, այլ կերպ ասած, բազմաթիվ դռներից տվել է կողմնորոշման ունակություն, որ մենք կարողանանք հասկանանք, որ դռան ետևում է կանգնած Հիսուսը։